այլընտրանք ունենալով ուղղակի հանգիստ կյանք ապրելու, Սամվել Կարապետյանը որոշել է չանի, հանգիստ կյանք չապրի, մտնի սրա տակ ու փորձի փոխել, ու փոխելու է, որովհետև այլ ուրիշ ուժ, եթե դուք տեսնում եք, ժողովուրդ ջան, ասեք, ով կարար Հայաստանը աներ աղքատությունից, ով այդ փորձը ունի, որ Հայաստանը կհանի աղքատությունից։ Բոլորին էլ լավ են, վատ են, ընդունում ենք, հարգում ենք, բայց որևէ մեկը չկա, որ տնտեսական անցյալ ունենա, այնպես որ տասնյակ հազարավոր մարդկանց հետ աշխատած լինի, իմանա ոնց է այդ աղքատությունը վերջը հաղթահարվում։ Կարապետյանը աշխարհի տարբեր երկրներում նույն ճամփեն անցել է։ Նենց չի մի երկրում հաջողության հասել։ 3-4 երկրում ինքը ունի իր տնտեսական միավորները։ Հայ ազգը ընդհանրապես աշխարհի յուրաքանչյուր երկրում ամենալավ ուղղությունները, բոլոր ուղղությունները մի հատ հայ ազգանուն կա։ Ու մեր խոսքում մի անգամ մենք նշել ենք, վատ ապրում են հայերը մենակ Հայաստանում։ Դա նրանից է, որ համակարգը չենք կարողացել սարքենք։ Կարապետյանը իր կյանքը ներդրում է Հայաստանի զարգացման համար։ Չկա ուրիշ մոտիվացիա, ուրիշ օգուտ, քան Հայաստանի զարգացումը ինքը չի կարա ունենա, քանի որ ֆինանսապես էլ ապահովված է, միակ մարդն է, որ Հայաստանի առաջնորդն է լինելու, որ ինքը որևէ բանի կարիք չի ունենալու գալուց։